խոսեք բազդրների օրգանիզմակերպելու հիմնական իմաստը եւ ինչ է քաղում դրանից։ Բազդրների այսօրվա մեր կազմակերպման իմաստը հիմնականում կայանում է նրանում, որպեսզի կարողանանք գրագիտության եւ իրազեկվածության բարձրացում բարձրացնել գրագիտությունը ֆինանսական եւ բանկային ոլորտում մեր հաճախորդների, մեր հասարակության։ Հիմնական հարցերը որոնք են լինում հաճախորդների։ Գիտեք, հարցերը տարբեր են լինում, այսօր այնքան product-ներ եւ ծառայություններ կան, որ հաճախորդները բավականին օգտության եւ իրազեկման կարիք ունեն։ Էլեք կազմակերպել նման միջոցառում։ Նման միջոցառում չեն կազմակերպել, բայց սա չի լինի առաջի եւ վերջի միջոցառումը։ Տեսնենք, թե ոնց կընթանա միջոցառումը, որքան պահանջարկ կլինի եւ հավանաբար էլի կազմակերպենք նմանատիպ միջոցառումներ։ Իսկ ինչու որոշեցիք կազմակերպել, այսինքն զգում եք, որ որոշակի պակաս կա գրագիտության, հարցեր կա, որոնք մնում են անպատասխան։ Ընդհանրապես HSBC բանկի կորպորատիվ պատասխանատվության քաղաքականությունը իր մեջ ներառում է նաեւ հասարակության կրթում և գրագիտության բարձրացում բանկային ֆինանսական ոլորտում։ Դա մենք անում ենք մեր հաճախորդների համար, դա մենք անում ենք մեր համար, այսինքն սա բոլորին սա արվում է հասարակության համար։ Նախ եւ առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ ընդունել եք մեր բազդերների մասնակցության հրավերը։ Մենք շատ ենք կարևորում այս միջոցառումը, որը հիմնականում ուղղված է լինելու հանրության շրջանում ֆինանսական գիտելիքների եւ բանկային product-երի վերաբերյալ գրագիտության մակարդակի բարձրացման։ HSBC Bank Հայաստանը շատ կարևորում է եւ առաջնորդվում է HSBC խմբի կորպորատիվ սոցիալական պատասխանատվության իր ստանդարտ քաղաքականությամբ, որը նշանակում է, որ խոշոր տնտեսության մեջ գործող կորպորատիվ հաճախորդները պետք է դեր ունենան նաև հանրության շրջանում, հանրության համապատասխան իրենց ոլորտում համապատասխան գիտելիքները բարձրացնելու կրթումը կազմակերպելու եւ այն համայնքներում, որտեղ գործում են, նրանց հոգսերը հոգալու համար եւ բանկ առաջնորդում է այդ սկզբունքներով եւս։ Իսկ ինչ կարգով է լինելու այդ բազդերների օրը, այսինքն մասնագետներին հատկացրել, որոնք այսօր զբաղվելու են քաղաքացիների հետ, ինչեւ քանիսը։ Քանի մասնագետ եւ ընդհանրապես քանի հաճախորդ եք ակնկալում, որ համարեք ստացված բազդերների օրը։ Միանշանակ մենք ներգրավել ենք բանկի մասնագետներին մոտավորապես 30 մասնագետ տարբեր ոլորտներից, եւ տարբեր ուղությունների, բանկային գործի մեջ տարբեր գործողություններից 30 մասնագետ են ներգրավել, որպեսզի փորձենք պատասխանել քաղաքացիների վանության ուզող հարցերին, փորձենք նրանց տալ այն բավարար ինֆորմացիան, որը նրանք կարող են ապագայում իրենց ֆինանսական որոշումների ընթացքում կայացնեն ինֆորմացված որոշում։ Այս ամենի նպատակը կանում է նրանով, որպեսի, այսպես ասեմ, բարձացնենք բնակչության վստահությունը իրենց գիտելիքների նկատմամբ, բարձացնենք բնակչության վստահությունը ֆինանսական եւ բանկային համակարգի նկատմամբ, որտեղ ուզում եմ շեշտել, որ այս միջոցառման միջոցառումից շահելու են բոլորը, թե հասարակությունը եւ թե բանկային եւ ֆինանսական համակարգը միանշանակ։ Ձեր գնահատականներով, ասենք, հիմնականն անտեղյակությունը կամ ասենք ստացած գիտելիքների մակարդակը որ ոլորտում է բնակչության մոտ, ասենք հիպոթեկային վարկավորում, չգիտեմ, ավանդներ, կոնկրետ ինչից են ավելի անտեղյակ։ Եկեք ասենք, եթե նայենք ամբողջ սպեկտրում էլ գիտելիքների բարելավման կարիք կա, լինի դա բանկային product-երի հետ կապված, նույն ձեր նշած հիպոթեկային վարկերի հետ կապված, բանկային քարտերի հետ կապված, գիտելիքների, ասես ասեմ, ոչ բավարար մակարդակ մենք նկատում ենք ինֆորմացիոն եւ կիբեր ռիսկերի նկատմամբ, այսինքն
հաճախորդի անվտանգությունը ապահովելու տեսանկյունից նմանապես մենք կարծում ենք, որ հաճախորդներին պետք է փորձենք այդ անհրաժեշտ գիտելիքները եւ ինչ ասեմ, ունեն մինիմում իմացությունը տրամադրել, որպեսզի իրենք կարողանան իրենց նույնպես իրենց անվտանգությունը պահպանել։ Ցանկացած բանկային ոլորտի վերաբերող, այսպես ասեմ, ուղղության մեջ մենք տեսնում ենք, որ կարիք կա մարդկանց խթանել այդ գրագիտությունը։ Ես նկատել եմ նաև բանկային գործարքների վերաբերյալ ինֆորմացիան, ասենք, որը որ նշվում է փաստաթղթերում, բավականին խրթին է եւ թվերով լի։ Ինչպես եք դա մաքսիմալ մաչելի ներկայացնելու սովորական քաղաքացին։ Ուրեմն բանկի ռազմավարական ուղություններից մեկը ինչքան հնարավոր է թափանցիկ լինել հաճախորդների հետ, այսինքն ինչքան հնարավոր է մաչելի դարձնել պրոդուկտի ծառայության պայմանները, պրոդուկտի ծառայության սակագները, որպեսզի ոչ մի, այսպես ասեմ, անհասկանալի եւ փակ բան չմնա հաճախորդի մոտ, որպեսզի իրենք իրենց որոշումները կարողանան կայացնել ճիշտ եւ ինֆորմացված։ Եթե ընտրում են կոնկրետ բանկի կոնկրետ պրոդուկտը, դա մեր տեսանկյունից նշանակում է, որ դա այն պրոդուկտն է, որը կբավարարի տվյալ հաճախորդի կարիքներին եւ շուկայում լավագույնս կլինի իր համար։ Բարև ձեզ, հարգելի մասնակիցներ, հարգելի հյուրեր, հարգելի ԶԼՄ-ի ներկայացուցիչներ, ուրախ ենք այսօր ձեզ ողջունելու, որ ճիշտ Բանկ Հայաստանի կողմից կազմակերպված այս միջոցառմանը։ Այս միջոցառումը, որ մենք անվանել ենք «Բայց դռներով», ուղղված է բարձրացնելու ֆինանսական եւ բանկային ոլորտում գրագիտությունը։ Այսինքն մենք այսօր հավաքվել ենք մեր մասնակիցներով, բոլոր բանկային ոլորտի բոլոր տեսակի մասնակիցներով, որպեսզի պատասխանենք բոլոր ձեր հարցերին։ Կա նմանատիպ կարծիք, որ բանկերը ինչ են անում, շահույթ են հետապնդում եւ նրանց հիմնական նպատակն է հարստացնել սեփականատերերին։ Դատեղ իրականություն, այո, բայց դա ցանկացած, ինչպես ցանկացած մասնավոր ոլորտի ընկերություն, այո, բանկերներն ունեն այդ նպատակը, բայց HSBC Bank Հայաստանը ունի նաև կորպորատիվ պատասխանատվություն, կորպորատիվ պատասխանատվության կանոններ, եւ այս կանոնների շրջանակներում մենք մեր ներդրումն ենք կատարում այն հասարակություններում, այն երկրներում, որտեղ որ մենք գործում ենք։ Այդ կանոններից ամենակարևորը նաև, որ մենք պետք է բաց, արդար, պարզ լինենք մեր հաճախորդների հետ։ Տանք այն պրոդուկտները, որը որ հաճախորդին համար նախատեսված է, որը որ հաճախորդի համար է եւ որը որ նա ամենաճիշտ պրոդուկտները ճիշտ ներկայացված լինեն։ Այսօր աշխարհում կան մի շարք ծառայություններ, բանկային եւ պրոդուկտներ, որոնք որ ներկայացման կարիք ունեն։ Մենք որպեսի մարդը կարողանա ճիշտ որոշում կայացնել, մենք կարծում ենք, որ պետք է իրազեկված լինի։ Իրազեկումը մեր կողմից շատ է կարևորվում։ Այս միջոցառման ընթացքում մենք փորձենք պատասխանել բոլոր ձեր հարցերին, փորձենք ներկայացնել բոլոր մեր ծառայությունները, որը ձեզ կհետաքրքրի, եւ հուսով եմ միջոցառման վերջում դուք կարողանաք կայացնել ավելի տեղեկացված եւ ավելի ճիշտ որոշումներ ձեր ֆինանսական կյանքում։ Շնորհակալություն, բոլորիս մաղթում եմ բարի օր այսօր։ Ինչ կհետաքրքրի, կարող եք ընթացքում շրջել ծառայողների մոտ, մասնակիցների ձեր հարցերը ուղղեք։ Ամենաթանկ ամբողջ ես ունեմ որոշակի բար, որոշակի չարություն։